Հայաստանի իշխանության ղեկին կանգնած նոր մարդիկ մինչ այսօր չեն լուծել սեփական ժողովրդի առջև ծառացած բազմաթիվ խնդիրները, չեն մեղմացրել մարդկանց ցավն ու կսկիծը, ովքեր նախկին ղեկավարների պատճառով հայտնվել են աղքատության ճիրաններում։ Երևան թե հերթական հարցում է անցկացրել Հայաստանի մայրաքաղաքի փողոցներում պարզելու, թե ինչպիսին է քաղաքացիների սոցիալական վիճակը, ինչ փոփոխություններ են եղել, ինչ սպասելիքներ կան և ինչպես են նրանք հոգում առօրյա ծախսերը։ Հարցման ժամանակ երևանցիները բողոքել են իրեն ծանր ապրելակերպից ու թանկացումներից։ Շատ ոտ։ Ինչ ավատ։ Որտև չեմ աշխատում։ Խոշակեր չեք ստանում։ Ոչ, ոչ։ Ինչպես է գոյատևում օգնում է։ Այո, օգնությամբ։ Ծախսերը բավական է ստանում։ Չէ, բայց դե ինչ արած, ստիպված յոլա եմ գնում։ Իսկ ինչ-որ փոփոխություն անցյալ տարվա համար չի եղել ձեր կյանքում։ Ոչ։ Առայժմս ոչ։ Իսկ ինչ սպասելիքներ կան։ Շատ մեծ սպասելիքներ կային, բայց այսօրվա դրությամբ դեռևս ոչ մի սպասելիքս չի արդարացվել։ Օրինակ ինչ էիք սպասում, որ չի եղել։ Դե, ամենայն դեպս շատ ոգևորված էի, շատ բան, բայց տեսնում եմ, որ չէ, ոչ բանը չի փոխվի։ Կոնկրետ կրթության ոլորտի հետ մեծ հույսեր ունեի, բայց հավատացությունը անցել է արդեն։ Այո։ Իսկ խանութներում ինչ-որ թանկացումն են նկատել։ Իհարկե, ամեն ինչն է թանկացել, կոնկրետ հենց հացը, որ ամենակարևորն է։ Սոցիալական մատ վիճակում եմ։ Ինչի՞։ Որովհետև ունեմ շատ խնդիրներ, աշխատանք չունեմ, գտնվում եմ երկու օղմանի բանի մեջ, անորոշության մեջ, էլի ասենք։ Զբաղվում եմ գյուղատնտեսությամբ, թե մեղվապահությամբ եմ զբաղվում։ Երեք երեխա ունեմ։ Ուրեմն աշխատանք չունեմ, փնտրում եմ աշխատանք, իսկ երեք երեխա պահել հիմիկվա դրությամբ շատ դժվար է։ 40,000 դրամ բողոքում ստանում, ինչի պիտի երեք։ Ինչպես եք բավականացնում ծախսերը, օգնում են։ Աղջիկս աշխատում ոգն, տենց։ Ինչ-որ փոփոխություն անցյալ տարվա համեմատ եղել է ձեր կյանքում։ Չէ։ Իսկ ինչ սպասելիքներ կան։ Դե սպասելիքներից նոր փոփոխություններից հետո սպասենք, որ ժողովրդի վիճակ ավելի կլավանա։ Սպասում ենք մեծ հույսերով։ Խաղատեմ թանկացումներ նկատել եք, կան թանկացումներ։ Հա, թանկացումներ կա։ Ինչ ապրանք։ Օրինակ, պտուղ բանջարեղենի խանութներում չգիտեմ, բավականին բաներ թանկացրել են, չեմ անում ինչն է պատճառը։ Անցյալ տարի ավելի ժաներ, քան այս տարի։ Իսկ շատ է թանկացումը, ինչ չէ։ Օրինակ, կարտոշկան անցյալ տարի քանի 100 դրամ էր բան, այս տարի 250 դրամ, 300 դրամ է։ Կրկնակի թանկացելը պատճառը չեմ անում։ Նշենք, որ իրենց բողոքի ձայն է բարձրացրել նաև Արմավերի մարզի Զարթոն գյուղի բնակիչները, ովքեր պահանջում են գյուղապետ Պարուր Սարգսյանի հրաժարականը։ Գյուղացիները բողոքը բացատրում են տարիներ շարունակ գյուղում տիրող ապօրինություններով։ Գյուղացիների խոսքով գումարներ են դուրս գրվել անապահով ընտանիքների համար, սակայն փողերը ընտանիքներին չեն հասել։ Բնակիչները բարձրաձայնում են նաև մի շարք այլ խնդիրներ, թե ինչպես են գյուղապետն ու եղբայրը սեփական շնորհել գյուղ հողատարածքները, չգործող մանկապարտեզն ու կենցաղի տունը։